Եփեսոցի եկեղեցու հրեշտակին գրիր. «Գիտեմ քո գործերը, քո աշխատանքը, քո համբերությունը, եւ որ չարերին չես կարող տանել։ Փորձեցիր նրանց, ովքեր առաքյալ էին ձևանում, բայց չեն, եւ սուտ համարեցիր նրանց։ Համբերություն ունես, իմ անուան համար տանջուեցիր եւ չընկրկեցիր, բայց քո դէմ բան ունեմ, որովհետեւ թողեցիր քո նախկին սէրը։ Արդ յիշի՛ր որտեղից ընկար, զղջա եւ նախկին գործերն արա, ապա թէ ոչ կգամ քեզ մօտ եւ քո ճրագակալն իր տեղից կշարժեմ, եթէ չապաշխարես։ Բայց սա ունես, որ ատում ես նիկողայականների գործերը, որ ես էլ եմ ատում։ Ով ականջ ունի, թող լսի, ինչ որ Հոգին ասում է եկեղեցիներին։ Հաղթողին թոյլ կտամ ուտել կենաց ծառից, որ Աստծո դրախտում է»։